Առաջինը ինձ տվում է եղել է այդ Մաշտոցի Փուրակի պատմությունը, ամենաառաջին ցույցերին, որ մասնակցել եմ, ու ամենատպավորիչը եղել է Էլեկտրիկ Երևանը ու գիշերները անցկացնել Բաղրամյանում ընկերների հետ, ու բայց բնականաբար ոչ մի բան չէր հասնի դրան, որ իմացանք Սերժ Սարգսյանի հրաժանական լուրը հենց Հանրապետության հրապարակում, արդեն չգիտեմ 4-5 ժամ քայլելուց հետո, ու այդ ընդեղ լինել է լուրջ, ես հիմա դաժե հուզվում եմ էլ, եթե հիշողությունից, ու այդ նենց պահա, որ ոչ մեկի կյանքում չի կրկնվի, ինձ թվում է, ու շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ, որ ես եղել եմ ընդեղ ու զգացել եմ այդ զգացողությունը։ سلامتی منم خوبم. همه چی رو برای چی کارو؟ هوا نه، هوا خوبه. هوا این چند روز آفتاب بوده، گرمتر شده. هنوز گرم گرم نیست ولی خوبه. سردم نیست. نگران نباش. چشم قربونه شکل مارد بشم. چشم مرسی. مرسی مامان جان. هایستان کالو میتکه առաջացավ երբ որ իրանցիներից մեկը որ դաշնամուրի բաժնում էր սովորում Հայաստանի կոնսերվատորիայում, ունեցավ մի հատ համերգ Թեհրանում, ու ես եւ եղբայրս եւ մայրս գնացինք այնտեղ, ծանոթացանք իր հետ եւ իր մամայի հետ, ու իմացանք, որ ինքը Հայաստանում է ապրում եւ սովորում, ու դրանից հետո ասենք ինչի, որ ես որ երաժշտություն եմ ուզում սովորել ու գիտեի, որ Պարսեր Մակարդակը Հայաստանում Իրանի հետ հարամատ ամեն դեպքում, դրա համար որոշեցի գամ Հայաստան։ 2008-ին եմ եկել սեպտեմբերի 26-ին, այսինքն 11 տարի։ Շատ են ինձ հարցնում, որ ինչքան տևեց մինչև հայրենը սովորել, ու այդ իրականում շատ դժվար հարց է, քանի որ մինչև այս պահին հլը իմ հայրենը զարգանում է, քանի որ կան բարեր, որ ավելի քիչ է լսվում, ու ստեղի հայրեն խոսալու համար միանշանակ անհրաժեշտ է ինչ-որ չափով ռուսերեն։ Ես հիշում եմ, որ առաջին տարի, որ անցավ, մտածում էի, որ արդեն հայրեն եմ խոսում ու մարդկանցից բանը գնահատականներ էի ստանում, որ ու լավ ես հայրեն խոսում, ու ուրախանում էի, ու անցավ 2 տարի ու նայում էի հետ, որ ես անցյալ տարի չեմ իմացել հայրեն, ոնց էին ինձ ասում, ու այս սենց շարունակ երևի ամեն մի 5 տարի երևի սենց կրկնվեց։ Այս 5 տարվա ընթացքում ավելի շատ այդ հայաֆիկացման փուլի մեջ եմ, որ ավելի շատ զգամ, որ հայերի հումորի վրա, օրինակ, չգիտեմ, Կարգին հաղորդում է այդ մեծ նշանակություն ունի, որ ինչի, ամեն դեպքում ինչի վրա են մեծացել հայերը, ասենք ասեմ։ Ինձ թվում է ամենամեծ խնդիրը ցավոք սրտի երևի կրոնի հարցն է, քանի որ ինչքան էլ որ ընկերական լինի շփումը, ինչքան էլ հայերեն խոսամ, ինչքան էլ հայաֆիկացված լինեմ ես, մեկա, քանի որ մուսուլման եմ, մի տեսակ ոչ բոլորի կողմից, բայց մի տեսակ կա սենց վախը, որ արդյոք արժի մի մուսուլմանին վստահել ինչ-որ չափից ավել, սենց բան զգում եմ, բայց փոքրամասնության մեջ։ Մի 4 գործ է, okay-ը։ Քրիստոսի մեջ։ Անին Ավասարդյանի գործը մեծ է եղել այս հարցում, ինքը Խազեր երշախումբը ստեղծեց, ու Խազեր երշախումբը արդեն կար, երբ որ ինքը ինձ առաջարկեց, որ միանամ, ու ես որ միացա, այդ նոր ծանոթացա, այսինքն գիտեի Կոմիտասին, բայց մոտիկից, որ երկեմ բազմաձայնություն է ու իմանամ ոնց որ այդ նոտաները ձերս բռնում, ու այդ արդեն նենց սեր էր իմ մոտ առաջացրել, որ ինձ թվում է, որ անհնար է մարդը Կոմիտասի հետ ծանոթանա ու չզգա այդ սերը, շփումը ստացվեց Կոմիտասի հետ, դրանից հետո արդեն փոքվել դրանից պրոստը հնարավոր չի։ Վերջին 4 տարվա ընթացքում աշխատել եմ Հայաստանի ազգային նվագարանների պետական նվագախումբ, Նորարար Դավթյանի գլխավորությամբ, ու
փորձում ենք հենց նվագել մաքուր հայկական երաժշտությունը։ Մենք 10 համերգներ ենք ունենում Արնո Բաբաջանյանի համերգսրահում դպրոցականների համար, որտեղ մենք իրանց ծանոթացնում ենք, որ ինչը քյամանչեն, ինչը դուդուկ է, ինչը թարը, ու փորձում ենք ամեն գործիքով ինչ-որ փոքրիկ գործ նվագենք, ու դա շատ հաճելի է, որ ես կարամ լինեմ այդ ամեն ինչի մի մասը, որ զարգացնեմ հենց բուն հայկական երաժշտությունը։ Շատերն են հարցնում, որ ես ինչ եմ ինձ զգում, ինչի եմ եկեղեցում երկում, արդյոք ես քրիստոնյա եմ կամ ուզում եմ փոխեմ կրոնս քրիստոնյա դառնամ։ Իրականում պատասխանը դա, որ ես երաժշտության համար եմ ստեղ երկում, ու չգիտեմ, ցավոք սրտի կամ բարեբախտաբար, չնայած հարգում եմ համ իսլամին, համ քրիստոնեությունը, ես չեմ զգում, որ այդ երկու կրոնը իմն են, բայց ամեն դեպքում համար երաժշտությունը սուրբ է, ու այդ ավոր ինձ ձգում է, որ ես ստեղ լինեմ ու երգեմ։ Հիմնականում երեք արձական կարամ ասում, երեք մասերի կարամ բաժանեմ, կան մարդիկ, որ չեն հավատում, հենց այդպես պրստասվում, որ չէ, հնարավոր չի, որ դու հայի արունչ ունենաս։ Կան մարդիկ, որ գնահատում են ու իրանք շատ-շատ են, ու կան մարդիկ, որ փորձում են ինձ համեմատեն ու ասեն, որ չէ, դու պարսիկ չես, դու հայ ես, դու այդ կարգի լավ ես, որ դու հասել ես այդ մակարդակի, որ քեզ հայ քո չես։ Ամեն դեպքում ես ամեն դեպքում չեմ կարող ասեմ, որ ես իրանցի չեմ, ես միշտ էլ կմնամ իրանցի, բայց ես 40%-ով հայ եմ դարել, ու այդ 40%-ը ձեր կերելու համար իրոք աշխատել եմ ու հպարտեմ, որ կարամ ինձ ինչ-որ չափով հայ համարեմ։ Ամենահաճելին է դա, որ ես տեսնում եմ Հայաստանի փոփոխությունը ու աճը տեսնում եմ Հայաստանի մեջ։ Միանշանակ վստահ եմ, որ Հայաստանում լավ է լինելու, ու ես ամեն ինչ կանեմ, որ ես աճի մի մասը լինեմ, նույնիսկ եթե ես Հայաստանից գնամ որոշ ժամանակով, ես չեմ մոռանա այս ամեն ինչի մասին, ու միշտ փորձելու եմ ինչ-որ ուրիշ բան վերցնեմ ուրիշ տեղից ու դերեմ, որպեսզի Հայաստանի համար լավ լինի, ու ինձ թվում է բոլորը պիտի դա անեմ։